արհամարհված է։ 1-ին 10-ն ա, Առաջ մի գնա, էլի։ Հետ եկեք։ Ռադիո Կենտրոնական ընտրական հանձնաժողովի ամեն ինչ արեցին հասնելու համար անենք երեկվա ընտրակեղծիքների դեմ բողոքելով։ Դա գաղիկներ ենք բաժանում, որ 5 տարի նույնպես շարունակվի կոռուպցիան արտագաղթը։ Պլակատներով բողոքում ենք։ Վերջացրեց։ Որովհետև ընտրակեղծիքները ահավոր էին, թե ասենք որ ավտոբուսներով շրջում էին 5000 դրամ, 10000 դրամ ուղղակի բաժանում էին, թե այդ անհետացող կնիկները իմ անձնագրից օրինակ ինքն իրան կնիկ անհետացավ, մի քանի ծանոթիս անձնագիրը ստուգեցի, նորից կնիկները անհետացել էին ինքն իրան։ Այդ ցույցերի հետ կապված մեր մեռելները համարում ենք ընտրակեղծիքն ա, կոռուպցիան ա, կաշառքն ա, խաբեությունն ա, սուտն ա ու բողոքում ենք այդ կեղծված արդյունքների հետ։ Նաև Ռաֆի Հովհաննիսյանից էինք շատ լուրեր ստանում, որ նրա վստահված անձանց դեմ էին հարձակվում ու կեղծում են ընտրությունները, բողոքում ենք նրա դեմ։ Դրա համար մեռելոց ա։ Նախապես ծրագրել էինք շրջել Ազատության հրապարակից դեպի Հանրապետության հրապարակ, հետո իմացանք, որ կենտրոնական հանձնաժողովի, ընտրական հանձնաժողովի մոտ էլ պետք ա ծաղկեպսակ դնեին, որոշեցինք միանալ ուղղակի, միանալ ծաղկեպսակի այդ արարողությանը։ Ցավակցում եմ հենց ինքս ինձ, ցավակցում եմ հայ ժողովրդին և նորից ողբամ ըսկես, ով հայոց աշխարհ իրավիճակն ա ստեղծվում, որ նորից կեղծիքներ են տեղի ունեցել ու մենք մեզ ենք ողբում ու հույս ունենք, որ ինչ-որ ձևով արդարության կհասնի։ Որ օրենքով, որ օրենքով։ Լավ ենք անում, խանգարել ենք, որ կեղծում են, մենք էլ էսենց ենք պես անում։ Լավ արել է դա է։ Որ օրենքով է արգելված այնտեղ դնել, հարցից Որ օրենքով է արգելված։ Որ օրենքով, որ օրենքը, օրենքը, պարոն ոստիկան, օրենքը մատնանշեք։ Մի բղավեք, հանգիստ պարոն։ Օրենքը։ Դուք չեք թույլ տալիս ես խոսեմ, օրենքից եք հարցնում։ Որտեղ դուք ինչ բան եք խոսում։ Մենք սա պետք է դնենք այնտեղ։ Որտեղ։ Այնտեղ։ Դիմացը չի։ Ո՞վ ասում։ Ո՞վ ասում, ինչ ինքը։ Որովհետև խանգարում եք շենքի աշխատակիցների մուտք ու ելքին։ Ոնց ենք խանգարում։ Որ գնամ այլև խանգարելու եմ։ Սա խանգարում է, ինչով է խանգարում, տեսքով։ Տեսքով, շարժին, անցուդարձին, մուտք ու ելքին։ Պատնեշից այն կողմ կդնենք։ Որտեղից։ Այ այդ ցանկապատ ա, պատնեշ ա, դրանից այն կողմ Մենք չենք տանում դնենք դռան վրա, արգելի ոստիկան, մենք դնելու ենք այնտեղ։ Դռան վրա չենք դնում, մենք էլ։ Հիմա եթե դուք ստեղ Պարոն ոստիկան, մեր ակցիան ի՞նչ խանգարում եք։ Ես չեմ խանգարում։ Խանգարում եք մեր ակցիան, խոչընդոտում եք դուք։ Ոչ, դուք խոչընդոտում եք մեր ակցիան։ Մենք կուզենանք հիմա էլ գնում ենք այնտեղ։ Սա Սա Ես չեմ խոչընդոտ չեմ տեսնում, որ այնտեղ չգնել չի կարելի։ Իրավունք ունեք իրենց բողոքը արտահայտելու խաղաղ բողոքի ակցիաներով։ Մի խոչընդոտեք և մի խանգարեք մարդկանց իրավունքներին։ Այո։ Պարոնայք ոստիկաններ, դուք իրավունք չունեք այլոց գույքը փչացնելու։ Դուք խախտում եք Հայաստանի Հանրապետության օրենքները։ Պարոն լեյտենանտ, մի խոչընդոտեք մարդկանց ազատ տեղաշարժը։ Կոչ եմ անում ոստիկանությանը չխոչընդոտել մարդկանց ազատ տեղաշարժին։ Սպանեցին ժողովրդավարությունը, որը դեռ չէր ծնվել։ Նրանք ժողովրդավարասպան են։ Այս կերպ իհարկե միայն սենց չեն կարող, սա դիրքորոշումը, որը որ ակցիայի ինչ-որ մի տեսակ է, որը որ շարունակական է լինելու իհարկե։ Նման ձևով մենք քաղաքացիական անհրաժեշտություն ենք հայտարարում, մենք չենք ընդունում այս ընդունությունների արդյունքները, որոնք որ ամբողջովին կեղծված են, և այս կառույցում գտնվող մարդիկ, որոնք որ հանցագործ են և դրանք պատասխան են տալու հանրության առջև։ Իսկ սա ժողովրդավարություն։ Եվ Հայաստանի Հանրապետությունում գոյություն չունեցած կենտրոնական ընտրական հանձնաժողովի աշխատակիցների։ Դուք նշանակության սկիզբը։ Դուք, քանի աշխատում եք գոյություն չունեցող կառույցում, արեցիք և թույլ չտվեցիք նա կամվի։ Դուք պատասխանատու եք Հայաստանի Հանրապետության հանրության առաջ դրա համար։ Պարզ ընտրակեղծիքները չեք կարող բացահայտել, ձեզ ինչ դիմել։ Դուք չեք կարողանում ընտրակեղծիքները բացահայտել, համատարած ընտրակեղծիքները բացահայտել։ Այդ ոստիկանությունը ում ա պետք, ում ա պետք այդ ոստիկանությունը, պարոն Հովսեան։ Ես ձեզ եմ որպես քաղաքացի։ Այո, մեր երկրին պետք է։ Ձեր մեր երկրի ընտրությունները կեղծելու նպաստել ա պետք։ Մի խումբ անձանցով ուզում եք կերտեք այս երկրի ներկան ու ապագան, չի լինելու այդպես բան։ Մի խումբ Եթե դուք չեք ընտրել, ընդհանուր ժողովուրդը մի խումբ անձ, ես ձեզ դիմում եմ որպես քաղաքացի, որպես դուք եք։ Ով պահ Կարծիքը մի փաթաթեք հանրության, մի խումբ անձ չի, ամբողջ գնացեք ցանկացած մարդուց հարցրեք, որ բան, ընտրությունները կեղծված են, ընտրությունները կեղծված են, նայեք ողողված է ամբողջ Facebook-ը, ասում եմ, ողողված է ընտրակեղծիքներով, դուք պետք է ասեք չի եղել ընտրակեղծիք։ Դուք պետք է ասեք ընտրակեղծիք չի եղել։ Եթե ակցիա, այսինքն հավաք եք ուզում անցկացնեք, անցկացրեք։ Մենք քաղաքացիական անհնազանդություն ենք հայտարարում այս ռեժիմին։ Հայտարարեք։ Այո, եւ չենք հնազանդվելու ոչ մի բանի, որը խոչընդոտելու է մեր իրավունքները։ Օրենքները չենք խախտում։ Օրենքները մենք չենք խախտում, մենք սահմանադրությունով ենք առաջնորդվում առաջին հերթին եւ պահանջում ենք, որ դուք էլ դրանով առաջնորդվեք եւ մեր սահմանադրական իրավունքը մեր իրականացնեք, այս կեղծարարները ձերբակալեք։ Լավ, ասեք, ինչ եք։ Սխալ բան եմ ասում, ձերբակալեք այս մարդը։ Անօրեն պահանջ։ Անօրեն պահանջ չի։ Անօրեն պահանջ։ Հանրությունը պահանջում է ձերբակալեք այս Հանրությունը ո՞րն է, 40 հոգի։ 40 հոգի։ 40 հոգին դա ընդհանուր հայ ժողովուրդը չի։ 100 հոգի Հայ ժողովուրդը, հայ ժողովուրդը վերջին մարդը պետք է ստեղծի։ Իր ընտրությունը կատարել է եւ սենց ա ուրեմն կարգը, եթե դուք չեք ընտրել հիմա, եթե չեք ընտրել նրան, ով որ ընտրվել է, դա չի նշանակում, որ դուք չընդունում եք այդ արդյունքը։ Մենք ընդունում ենք ընդհանուր արդյունքը։ Ո՞վ է ընդունում։ Ոստիկանությունը պետք է։ Հանրությունը, հասարակությունը, ժողովուրդը, հայ ժողովուրդը իր ընտրությունը կատարել է։ Հանրությանը Օրենքների սահմանադրությունը, հա, դրա համար է կոչված, հա։ Այսինքն 40 հոգին դուք համարում եք ձեր կարծիքը, ձեր տեղային կարծիքը համարում եք։ Չի ծառայում ինչ-որ անորոշ օլիգարխիկ մարդկանց։ Ուրեմն իրավունք ունեք հավաք անցկացնել։ Ուրեմն մենք չգիտենք, հա ինչ ա կատարում, դուք էլ մեզ հիմա սենց ինչ-որ բաներ եք ասում։ Դուք ասում եք փաստեր կա, պարոն ոստիկան, ինչ եք պատմում։ Արձանագրված են դրանք։ Մենք չենք վստահում այդ ոստիկանությանը, որը չի կարող համատարած։ Այսօր ոչ մի բանի չեք վստահում։ Որ ոստիկանությունը, որը չի կարող համատարած ընտրակեղծիք բացահայտել, ոստիկանությունը պետք է լուծարվի։ Լուծարեք, եթե կա այդ լծակները։ Լուծարվեք։ Այո, լուծարվեք, առաջարկում ենք ձեզ։ Դուք կազատվեք աշխատանքից, մի կասկածեք։ Գնացեք, ասեք, մենք ի վիճակի չենք ընտրակեղծիքներ բացահայտելու, մենք լուծարվում ենք։ Մենք ի վիճակի ենք ընտրակեղծիքներ բացահայտելու։ Եթե համատարած ընտրակեղծիքներ են, բոլոր ժողովուրդը խոսում է։ Համատարած չեն կեղծիքները, դրանք էպիզոդիկ պահեր են եղել, բոլոր ամեն ինչը քննությունը պարզ է։ Հիմա այսօր այս պահին որոշումներ կայացնել են, հայտարարություն համարում եք։ Նշանակում է, որ դա մասսայական բնույթ է կրել։ Բայց դա կարտով է։ Մի հատ ընտրակեղծիք։ Վիրտուալ մարդիկ են։ Տրամաբանական 2.5 այն գլխից է կեղծիքը։ Շատ բան է գրանցված, որը չկա։ Գրած, այդ աժաները ուղղակի հնարավոր է։ Ձեր ակցիան էլ է հնարավոր։ Չի հնարավոր։ Նրանք ջիվոյ Մենք դրա հետ կռիվ չենք անում։ Ասեք։ Մենք դրա հետ կռիվ չենք անում։ Մենք գիտենք, որ դուք դրա քաղաքացի եք։ Այո։ Ինքներդ եք ուզում ունենաք ընտրելու իրավունք։ Այո, եւ լավ երկիր։ Դուք չունեք այդ ընտրելու իրավունքը։ Ես ունեմ այդ ընտրելու իրավունքը, իմ ընտրությունը կատարել եմ։ Չի խախտվել։ Ես մի հատ տրամաբանական հարց եմ տալիս։ Եթե մի հատիկ ընտրակեղծիք լինի։ Այսինքն դու ձեզանից որևէ մեկը մտել է խցիկ ընտրություն կատարելու ինչ-որ մեկը ձեռքից բռնել է, ասել է չես տեղ գցեք։ Ինչ է հետո չեն կեղծվել։ Հանկարծ նկարներ կար YouTube-ում։ Ասում է ընտրեք հանրապետականին։ Կա։ Հանրապետականին ո՞ւր է կա։ Ինչի՞ չեք ձերբակալում, ինքը խախտում է արել։ Ես ասում եմ, ֆիքսված դեպքերը կան։ Ֆիքսված կա, YouTube-ում կա, YouTube-ում կա։ Ասում է ընտրի հանրապետականին։ հանրապետականին, ֆիքսված դրած է YouTube-ում։ Ասում է ընտրեք հանրապետականին։ Այսինքն ետ 4 տարի հետո Ուզում եք 5 րոպեում որոշումներ կայացնել։ Դե ուզում եք մի րոպեում որոշել, մի րոպեում, մի րոպեում կայացնել։ Եկեք սենց անենք։ Սահմանադրության եք ենթարկում, ոչ թե Միանշանակ բոլորս էլ ենթարկվել ենք Դուք ձեր դիրքորոշումը ուրիշ բան եք Ձեր ակցիան ուրեմն կազմակերպեք օրենքների սահմաններում, ձեր պահանջները կարող եք հնչեցնել։ Նման բան է, ասում պետությունը կեղծելու համար ինչ-որ նման քայլեր եղել։ Այսինքն կա որևէ մի երկիր, որտեղ խախտում չի լինում, հանցագործություն չի Եթե մի հատ կա, ուրեմն դա համատարած, որտեղ մի հատ իմաստ չունի։ Տրամաբանական է թե չէ։ Մի հատ Տրամաբանական է թե չէ, պարոն Հովսյան։ Ուրեմն Ես ձեզ կան հոգեբանական դեպքեր, ճնշում եմ հիմա գործադրում։ Ոչինչ, ես կդիմանամ մի կերպ։ Ես դրա համար եմ եկել ստեղ, որ Բայց դիմանամ։ դուք չեք դիմանում։ Կդիմանամ, Չեք դիմանում։ հանգիստ Դուք դիմանում եմ։ փորձում եք ինչ-որ Չեմ փորձում, խոսակ մի քանի դեպքեր, մի քանի դեպքեր կա, որոնք կա համատարած ընտրակեղծիք։ Այսինքն Այտենց տրամաբանորեն տենց է։ Եթե միտեղ մի գողություն, եթե միտեղ մի գողություն ա լինում, նշանակա բոլոր տեղում Ժողովրդի ընտրությունների համար։ Գողությունը համապետական նշանակություն չունի, ընտրությունը ունի։ Տրամաբանությունը Ամեն տեղ, ամեն քայլափոխում կարող է մի ինչ-որ խախտում չանել, դա նշանակա վերագրենք ամբողջ երկիրը։ Դե դուք չեք տեսել։ Բա դու Facebook-ում Դե երեք կարող դե դուք էջն եք ոտի։ Չէ, մադով ծնվում ես ելնում Այդ հանցագործությունը ես ինքն ա արել, ես չեմ արել, ոչ էլ դու։ Դե հիմա այսինքն այս հավաքի նպատակը ո՞րն է։ Կեղծիքները բացվել։ Ձեր առաջին պիտի Մուկուչյանը ձերբակալվի, Դե թանաքը ուրեմն ինքն ա դիմեք արել։ միջազգային ատյաններ, չգիտեմ, դիմեք օրենքի Ես ոչ, ես գտնում որ ես գտնում որ այդ կնիքը մեխանիկորեն դուք մեխանիկորեն կամ քիմիկորեն ներգործում եք, ջնջում եք։ Կարա պոկեք էլ այդ էջը։ Ընտրովի եք վերաբերվում։ Ինչ է ընտրովի։ Ընտրովի եք վերաբերվում, այսինքն իրենց վրա չի տարածվում օրենքը, մեր վրա տարածվում, հա։ Մի րոպե։ Ձեր անձնագիրը ցույց տվեք, ես ջնջեմ։ Իմ անձնագիրը տանն է, գերպան։ Ոստիկանությունը Փաստեր կան լիքը ինտերնետում նայեք։ Ոստիկանությունը Լավ բլոգներ եք գրում սրամիտ ձևով ինտերնետում հայտարարություն է տարածել, որ խորհուրդ ենք տալի չջնջեք ձեր քաղաքացիներին ձեր պասպորտի մեջից, չէ՞։ Այո, հա։ Որովհետև մենք միտում ենք տեսնում, յանի, կարող է դուք դրանով եթեք հետո չգիտեմ ինչ անեք։ Բայց դուք միտում չեք տեսնում, որ ասենք ԿՀ-ն ի սկզբանե կարող է հատուկ արել, որ ասենք այդ բաները ջնջվի ու ասենք իրա Ցանկացած թանաքի Եթե հնարավոր է դուք միտում եք տեսնում սովորական քաղաքացու զգուշացնում եք, որոշած որ դուք թանաքը։ հասարակ Հիմի քաղաքացու գնանք զգուշացնում եք, գրախանութի ասում եք կարող է միտում ունենա քո ջնջելը մի ջնջի։ Իսկ որ ԿՀ-ն նախօրոք չեք կասկածում, որ կարող է միտումով արած լինի, որ դա ջնջվի։ Դե ո՞նց եղավ։ Վերջում, Հիմա ինչու չեք մի հատ գնում քննեք այդ Մուկուչյանի մյուսին, որ խոսքը ասեք կարող է միտում Համապետական հանցագործություն արել։ Գրավոր հայտարարություն տվեք։ Այսինքն գրավոր հայտարարություն ինչ ունի։ Դե հիմա այսինքն մենք փողոցում կանգնենք սա։ Ես հիմա գրավոր հայտարարություն տամ, որ ես կասկածում եմ, որ Մուկուչյանը հատուկ է արել։ Ուրեմն ու դուք մամուլում կգնաք տեղ կքննեք գտած իրան։ ինֆորմացիան արդեն իսկ հիմքան Հա, իր համար, կգնաք որպեսզի քննեք։ քրեական գործ Հիմա հարուցի։ ես համար որ Դե հայտարարություն ասում գրում, մենք կասկածում 250-ից ենք ավել Մուկուչյանը հատուկ է դեպքերի արել։ հետ կապված կան վարույթներ, չէ՞ ազանգել։ Ես Որ ձեզ մի հարց մասը եմ ուղղում, մի մասը կնիկների հետ իրականություն, կա մի մասը արդյոք իրականություն քրեական գործ։ Ես այս բան չեմ կարող այդ հարցին պատասխանեմ, կնիկների հետ կապված ուր են հասել, ինչն են Հիմա քննել։ որ մենք Բայց հարուցվել է թե ոչ։ Ես տեղյակ չեմ։